Ես, պարոն վարչապետ, քարտեզ համար չեմ եկել։ Մեր Շիրակի մարզպետին։ Եղբայր, մի րոպե, զինվորական է, չէ՞։ 2010 Ապրեք, ես ձեզ հետ մենք սկսել ենք քայլը մեր բակից, եւ ինչ դուք որ ինձ ասել էիք, որ աշխատանքից տրամադրեն, պարոն Պապիկյանին եւ այլն, այլն, իրենք իրենց պարտականությունը չեն կատարել։ Եղբայր, կարող ա քո մեջ է պատճառը լինի։ Հիմա մի րոպե ասեմ, ինչ պատճառ Հիմա ինչ եք ուզում անեմ ես ձեզ համար, ասեք։ Ասեմ, այս 8 տարվա մեջ, պարոն վարչապետ, ես ինձ սարքել են նպաստառու։ Ես նպաստառու եմ, ունեմ երեք հատ երեխա։ Ընդամենը առնում եմ 36 Ժիրայր ջան, ինչ եք ուզում անել։ Աշխատանք, ես 8 տարի, ես Ինչ աշխատանք։ Դու լուբոյ աշխատանք։ Եղբայր, ես աշխատանք հնարավորությունները ասել եմ, նամակ եք գրել, մակագրել եմ։ Այո, ասում եմ, բոլորը ուղղորդում են, սպես ուղղորդում են, պարոն Փաշինյան։ Դրա համար այսօր այս սենց է այս վիճակի երկրի, պարոն վարչապետ։ Պարոն Փաշինյան, մեր պարոնցեն Հասկացա, եղբայր, լավ, էլի։